մեծամասնական որևէ առաքելություն չունենք, մեծամասնականը որոշ երկրներում իր գործառույթը կատարում է, մենք դեմ ենք Հայաստանի Հանրապետության տարածքում ֆյոդալական ստրկատիրական կարգեր եւ մեծամասնական կոչված այդ համակարգը նաեւ ծառայում է մեր քաղաքացու օդարվածությանը սեփական պետությունից, սեփական հայրենիքից եւ մենք ուզում ենք հաղթահարել այդ խոչընդոտը։ Միգուցե մի քանի տասնամյակ անց մենք ունենանք մեծ երկիր, թե ֆիզիկապես, թե հոգեպես, ազգային քաղաքացիական երկիր, եւ այդ ժամանակ մենք կվերանայենք մեծամասնական համամասնական այդ հարցը, բայց ներկայությամբ համամասնական այս ընդրագարկը փաստորեն խլում է Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացուց իր ընդրվելու, մասնակցելու եւ պատկանելու իրավունքը։ Եթե մեզ չհաջողվի համամասնական 100%-անոց համամասնականի հասնել, այո, դաշնակցությունը մեծամասնական շատ օկրուգներում կառաջադրի իր տեխնացությունները։ Ես տեսնում եմ դաշնակցական դրոշները, ես տեսնում եմ պլակատներ Հայաստանի Կոնգրեսի լոգոյով, ուրիշ ոչինչ դեռ չէ։ Առանցքան չէ դա։ Առանցքանը ստեղ է։ Պայքարը անկախ ամենից մենք շարունակելու ենք, միչև հասնենք մեր նպատակին։ Չհաստատվի, միևնույն է, մենք գիտենք, որ մեծամասնական համակարգը դա կոռուպցիոն մի ամբողջ օղակ է, որը պետք է ջարդվի, եւ մեկը մի օր անելու ենք դա։ Ունենք հիմա աննախադեպ համախմբում քաղաքական ուժերի հասարակության այս հարցի շուրջ, ուրեմն պետք է փորձենք հասնենք մեր նպատակների։ Հանրապետական կուսակցությունը այսօր փաստորեն դիմադրում է, որովհետև հասկանում է, որ սա իշխանության կորստին հավասար մի հարց է, նշանակում է, որ իրենք են հասկանում, որ միայն ընտրակերտիկներով են ընտրվում, մենակ կեղծելով ընտրությունները կարող են իշխանությունը պահպանել, ուրեմն իրենց այս քայլով, եթե համառելու են, մարտահրավեր են նետելու ամբողջ հասարակությանը, և մենք այդ մարտահրավերը կընդունենք։